Ողջույն բոլորին։ Այսօր միասին պատրաստելու ենք շատ համեղ թեթև ամառային տորտ, առանց կրեմի։ Ստացվում է շատ փափուկ, հյութեղ և համեղ։ Դե ինչ, եթե հետաքրքրեց, մնացեք ինձ հետ և դիտեք մինչև վերջ։ Խմորի համար անհրաժեշտ է 6 ձվի դեղնուց, շաքարավազ, մածուն, սոդա, բուսայուղ, ալյուր և վանելին։ Ձվի դեղնուց առանձնացնում ենք սպիտակուցից։ Սպիտակուցը դնում ենք սառնարան, իսկ դեղնուցի վրա ավելացնում ենք շաքարավազը և հարում ենք այնքան, մինչև ամբողջովին շաքարավազը լուծվի։ Երբ ծավալով մի փոքր ավելանում է, ավելացնում ենք բուսայուղը։ Սոդան լցնում ենք մածունի մեջ, խառնում ենք և լցնում ենք ձվի դեղնուցի վրա։ Կարող եք մածունը փոխարինել նաև թթվասերով։ Ավելացնում ենք նաև վանելինը, հետո ալյուրը։ Ստանալու ենք բիսկվիտային խմոր։ Խմորը մի փոքր թույլ է, ես ավելացնում եմ մի փոքր նորից ալյուր, պետք է ստացվի բիսկվիտային խմոր, ալյուրը չչարաշահեք, եթե պինդ լինի, խմորը հաջող չի ստացվի։ Ահա արդեն խմորը պատրաստ է։ Ֆորմայի մեջ դնում ենք յուղաթուղթ և լցնում ենք խմորը։ Ֆորմայի չափսը 28 սանտիմետր է։ Թուխում ենք 180 աստիճանի տակ 25-ից 30 րոպե։ Մինչ մեր խմորը կթխվի, պատրաստում ենք վրայի շերտը։ Մեզ անհրաժեշտ է 2 դեղց կամ 2 բանան։ Ես այսօր պատրաստելու եմ դեղցով։ Հեռացնում ենք դեղցի կեղևը և շատ բարակ շերտերով կտրում ենք։ Ահա, այսպես բարակ և երկարավուն կտրեցի,
Դնում ենք մի կողմ։ Խմորի պատրաստ լինելը ստուգում ենք փայտիկով։ Թողնում ենք մի փոքր հովանա։ Մինչ խմորը հովանում է, պատրաստում ենք բեզե։ Սպիտակուցի վրա ավելացնում ենք շաքարավազը, վանիլինը և հարում ենք մինչև պատրաստ լինելը։ Ահա և մեր բեզեն պատրաստ է։ Տեսեք, թե ինչքան պինդ է ստացվել, ամանաթեքելուց պետք է չթափվի։ Խմորի վրա դասավորում ենք դեղցի կտորները։ Եթե չունեք այսպիսի բացվող ֆորմա, խմորը թխվելուց հետո հանում եք մեջից, դնում մեկ այլ տապակի վրա, հետո նոր զարդարում եք։ Որպեսզի պատրաստ լինելուց հետո կարողանաք հեշտ կտրել և մատուցել։ Դեղցերի վրա ես մեկ թեյիկ թար շաքարավազ եմ լցրել, կարող եք չլցնել, դա պարտադիր չէ։ Կթալի օգնությամբ բեզեն լցնում ենք դեղցերի վրա, բայց չենք տարածում, թողնում ենք այդպես մնա։ Տեսեք, ինչքան գեղեցիկ է ստացվում, կարծես ամպ լինի։ Երբ ամբողջությամբ ծածկում ենք բեզեով խմորը, տեղափոխում ենք ջեռոց 15-ից 20 րոպե 140 աստիճան տակ։ Պետք է թողնել այնքան, մինչև կարմրի և մի փոքր բեզեն չորանա։ Ահա և մեր գեղեցիկ թխվածքը պատրաստ է։ Ես թխվածքը զարդարել եմ ջնարակով։ Կարող եք նաև հալեցրած շոկոլադով զարդարել կամ ընդհանրապես չզարդարել, միևնույն է, շատ գեղեցիկ է ստացվում։ Զարդարելուց հետո տեղափոխում ենք սառնարան մոտ 2 ժամով, մատուցելուց առաջ պետք է տորթը սառը լինի։ Սիրելիներս, հուսով եմ հավանեցիք, պատրաստեք և կիսվեք մեկնաբանության բաժնում ձեր կարծիքով։ Իսկ ովքեր նոր են միացել իմալիքին, կարող են բաժանորդագրվել ծեղմեր զանգակ կոճակին, որպեսզի բաց չթողնեք իմ հետագա համեղ բաղադրատոմսերը։ Ահա տեսեք, թե ինչքան գեղեցիկ է ստացվել, փափուկ, նուրբ և համեղ։ Շնորհակալ եմ ինձ դիտելու և մինչև վերջ ինձ հետ մնալու համար։ Առայժմ կհանդիպենք հաջորդ տեսանյութում։